Իսկ այդ ինչ հայտարարություն է, որ Նիկոլ Փաշինյանը չի ձևախեղել 18 թվականից ի վեր։ 7 տարի է, նրանք ամեն տարի մի բան են ասում, այլ բան են ասում, մի տեքստ են օգտագործում, հետո ճիշտ հակառակը, եւ այս չակերտավոր նախանձելի անհետևողական վարքագիծը միայն մեկ բանի մասին է՝ պահել իշխանական աթոռը։ Ինչ տեքստ պետք է կարտաբերեն, որ պայմաններում ինչ պետք է կասեն, կարևորը իշխանական աթոռը պահելն է։ Նրանք զավթել են իշխանությունը Հայաստանում արդեն տարիներ եւ իրենց վարքագծով փորձում են զուտ պահպանել իրենց կենսաբանական գոյությունը իշխանության աթոռին նստած։ ՀՀԿ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը ընդդիմադիրներին ասաց՝ մոտ չգաք ցեղասպանության թեմային, չփորձեք դիվիդենտներ շահել այս թեմայի հետ կապված։ Դուք այս սպառնալիքը ոնց եք ընդունում։ Ես նման ստրկամիտ վարքագծով անձանց անգամ չեմ մեկնաբանում, ազատեք ինձ այդ տանջանքից նրանց արտահայտությունները մեկնաբանել։